Մի էսպիսի, ույ։ Այսօր միասին պատրաստելու ենք, եկեք ասեմ, պեչենիներ, բայց պեչենիներ չեն, նռով ու շոկոլադով։ Իրականում ինչքան հոլովակ որ տեսել եմ, օգտագործել են կաթնային կամ սև շոկոլադ, բայց քանի որ ես չեմ սիրում ու սիրում եմ միայն սպիտակ շոկոլադ, կօգտագործեմ սրանցից։ Ու հիմա մեզ պետք է մաքրել նուռը ու հալեցնել շոկոլադը։ Շոկոլադները դրեցի ջրի մեջ, որ հալվեն, հիմա մաքրում ենք նուռը։ Ամենասիրուն միրգն է այս նուռը։ Ինձ թվում է, այսքանը հերիք է, ու հիմա սա կլոր ֆորմաներով լցնելու ենք ինչ-որ միտեղ, որ հետո ավելացնենք շոկոլադը։ Ստացա այսպիսի կլոր ֆորմաներ, հիմա սրա վրա ավելացնում ենք շոկոլադը։ Այս կողմից տրաքվեց ու լրիվ կեղտոտվեցի։ Ես սպասում էի, որ շատ ավելի հեշտ է լինելու, կամ ես եմ ինչ-որ մի բան սխալ անում այս շոկոլադի հետ, ու ամենայն հավանականությամբ ես եմ սխալ անում ինչ-որ մի բան։ Հիմա սպասենք չորանա ու փորձենք, ու ես հույս չունեմ, որ կպնելու է ու կարողանալու եմ այսպես վերցնեմ։ Արդեն պատրաստ է, ունի այսպիսի, ույ, ունի այսպիսի տեսք ու եկեք փորձենք։ Մի փոքր երկար պիտի թողնեի սառնարանում, բայց ասեմ, որ շատ համով է։ Հաշվի որ պատրաստեք ու փորձեք։